Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Վերջին շրջանում քաղաքական դաշտում հաճախ է քննարկվում հնարավոր Գյումրի 2 սցենարը եւ այս ամբիոնից եւս կամ ազգային ժողովում եւս այդ թեման հաճախ քննարկվում է, բայց հիմնավորապես ընդդիմությանը պատկանող մեդիա տիրույթում հնարավոր է դարձրել այս հարցի քննարկումը տեղափոխել մի դաշտ, որտեղ հիմնավորապես սկսել է քննարկվել, թե ինչքանով է օրինական կամ օրինականության շրջանակներում տեղավորվում հետընտրական պրոցեսում կազմել դաշինքներ, մի բան, որը բնականաբար քաղաքացիական պայմանագիրը եւ գործող իշխանությունը ոչ հերքում է, ոչ այդ իրավունքը փորձում է վերցնել կամ այդ իրավունքից զրկել ընդդիմությանը, իսկ իրականությունը հետեւյալում է եւ սրա մասին թերևս հաճախ քննարկվել է, բայց թերևս կրկնում եմ, մեդիա տիրույթում այս իրողությունը անցել է երկրորդ պլան։ Իսկ իրականությունը կարվում է հետեւյալում, որ մեր այս մասին, այս թեմայի մասին հնարավորինս շատ խոսելը պայմանավորված է այն ռիսկերով, որը որ տեղի ունեցավ Գյումրի քաղաքում։ Իսկ ինչ տեղի ունեցավ Գյումրի քաղաքում։ Մի քանի ընդդիմադիր քաղաքական ուժեր ամբողջ նախընտրական քարոզարշավի ընթացքում ոչ միայն չէին հանդես գալիս որպես իրար համակրող ուժեր, այլ հնարավորինս փորձում էին իրենց դիրքավորել որպես իրար միջև խնդիրներ ունեցող քաղաքական թիմեր, խոստանում էին, երդվում էին, որ որևէ կերպ, որևէ պարագայում ընտրություններից հետո չեն միավորվի եւ տեղի ունեցավ այն, ինչ տեղի ունեցավ։ Եւ ըստ էության հենց սա է հիմնական մտավախությունը մեր քաղաքական ուժի համար, այն է, որպեսզի անենք հնարավորը, որպեսզի մեր հանրությունը որևէ պարագայում չմոլորեցվի եւ չխաբվի։ Եւ ես կարծում եմ, որ նույն իմպիչմենտի այս գործընթաց կոչվածը, նույն Հայաստան խմբակցության դրան չմիանալը, չգիտեմ, Արման Թաթոյանի Սերժ Սարգսյանին քննադատելը եւ մնացած բոլոր այս գործընթացները մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները պետք է հենց այս համատեքստում դիտարկեն։ Եւ ուրեմն, սիրելի հայրենակիցներ, կլինի դա մեր ձևով շարժումը, Ռոբերտ Քոչարյանը եւ ընկերները, Սերժ Սարգսյանը եւ ընկերները, Դաշնակցությունը, Արման Թաթոյանը, Գագիկ Ծառուկյանը եւ մնացած փոխկապակցված անձինք, իմացեք, որ քվեարկելով իրենցից որևէ մեկի կողմ, դուք քվեարկում եք համընդհանուր ռոբասերժական ընդդիմության համար։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։